Բրյուսելում կայանալիք Եվրամիություն Միացյալ Նահանգներ Հայաստան հանդիպմանը քննարկվելու են տնտեսական եւ հումանիտար հարցերը։ Փոխարտգործնախարար Վահան Կոստանյանն անընդունելի է համարում, որ ապրիլի 5-ի հանդիպման վերաբերյալ այլ պետությունների կողմից տարբեր մեկնաբանություններ են հնչում, իսկ մեր հասարակության մեջ սերմանվում են չափից ավելի մեծ ակնկալիքներ։ Հարցին արդյոք կայանալիք հանդիպմանը Հայաստանից պահանջելու են վերանայել հարաբերությունները ԵԱՏՄ-ի հետ եւ դուրս գալ հապկից, Կոստանյանը պատասխանեց, որ նման պահանջ պաշտոնապես չի ներկայացվել։ Դա մեր սուվերեն իրավունքն է զարգացնել հարաբերությունները մեր բոլոր գործընկերների հետ, այդ թվում Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը։ Վահան Կոստանյանն անդրադարձավ նաեւ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան երեկվա հայտարարությանը, որում առաջարկել էին կուտակված խնդիրները կարգավորել քննարկումների միջոցով։ Նա ասաց, թե Ռուսաստանի Դաշնության նախարարության որոշ ներկայացուցիչների հայտարարությունները բնավ որևէ կերպ չեն նպաստում երկխոսության միջոցով առկա խնդիրները քննարկելուն։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ի այն հայտարարությանը, որ միայն պետականորեն կարգավորված սահմանն են ճանաչում, Կոստանյանն ասաց. Հայաստանի Հանրապետության սահմանները շատ պարզ են, շատ պարզ են բոլորի համար, թե որն է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, եւ ըստ էության ՀԱՊԿ քարտուղարության կողմից արված հայտարարություն, չնայած դա էլ է վիճելի, արդյոք ՀԱՊԿ քարտուղարությունը իրավասում է նման հայտարարություններ անել ՀԱՊԿ անդամպետությունների անունից, թե ոչ, մեր դիրքորոշումը չի փոխվել եւ մենք ակնկալում ենք, որ ի վերջո ՀԱՊԿ-ը քաղաքական գնահատական կտա այն փաստին, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները օկուպացվել են, մասնավորապես 2022 թվականի սեպտեմբերին։ Խոսելով խաղաղության գործընթացից, փոխարտգործնախարարն ասաց, որ այն հնարավոր է ավարտել, եթե ադրբեջանական կողմը համաձայնվի արձանագրել այն երեք պայմանավորվածությունները, որոնք երկրների ղեկավարների մակարդակով ձեռք են բերվել Բրյուսելում նախորդ տարվա մայիսին եւ հուլիսին։ Ադրբեջանական կողմը պետք է համաձայնվի հենց նաեւ այդ պայմանավորվածությունները, մասնավորապես այն, որ դելիմիտացիա գործընթացը պիտի տեղի ունենա հիմնվելով Ալմաաթայի հռչակագրի վրա, դա թղթի վրա արձանագրենք։ Երևանն ու Բաքուն պայմանավորվածություն ունեն սահմանազատումը Տավուշից սկսելու մասին, սակայն գործընթացն առաջ չի գնում։ Կոստանյանը շեշտեց, Հայաստանը հայտարարում է, պատրաստակամ է դելիմիտացիայի գործընթացը իրականացնել Ալմաաթայի հռչակագրի համապատասխան քարտեզների հիման վրա, վերականգնելու 91 թվականի սահմանագիծը։ Մենք չենք տեսնում որևէ խոչընդոտ առաջ շարժվելու հենց այս երեք սկզբունքների հիման վրա, եւ այն փաստը, որ դեռևս չի հաջողվել եւ պաշտոնական Բաքուն չի տվել իր համաձայնությունը արձանագրել այս երեք սկզբունքները, տարակուսանքի առաջացնում, արդյոք իրենք շահագրգռված են Հարավային Կովկասում կայուն խաղաղություն եւ կայուն խաղաղություն հաստատելու։ Արձագանքելով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչների հայտարարությանը, թե Հայաստանը վերածվում է արևմուտքի վտանգավոր գործիքի, Կոստանյանը նշեց, որ Հայաստանը զարգացնում է իր հարաբերությունները բոլոր գործընկերների հետ, որոնց հետ իր պետական շահերը համընկնում են։ Լուսինե Գրիգորյան, Freenews, ազատ լուրեր։